Շատ չգինա այս մասերը։ Հենց դիտքով քինները։ Այս ասիրանը։ Այս հակարակ ստեղ նայք, այս պարատը։ Այս հելի կարող հաղուղիվ է, այս կանը հետքա, բայց այս կորը կարող անաս իրան։ Այս չի։ Այս չէ կարող, որ մենք են մասը, որը որ կլորա, ես թթի վրա ավելի դան երևա, այստեղից, ես ինքը բացելը դժվար ասեղ։ Իսկ եթե մեր կես չլի, ինքը առանց բերեկան պապշ է։ Ես ես տա ամենական կարաստում է կարա սովորական մեջ ընդունված այս չափին, կարա լրիվ ապտաչկայով են լուծվի, ապտաչկան ես առջին։ Ասինքն հետ կես թանք եթե չստացի լանքան։ Ասինքն արդուկով այս կան տեղը դուք կարող անաս լոճացնես։ Ստեղ մի քիչ ինչն ալա, որ ինքը մի քիչ շեղոտ է կտորը ստացվում, դուք կարող անաս դա բացել։ Դա ուրեմն մեկ կես թողել։ Բացել ու նոր այդ բաժնի… Մեկ ելնել էլ կուրսով։ Շատ է, կլավ։ Կրասպատլակ կրնակուսկով անես, կրասպատլակուսկով չանես։ Աստին գատովին որ սենցին է, ուս մի սանտիմետր է ինքը ստորտա, ուս անտիմետր է կարի։ Հերստատովին աստարը այս կանարել։